Դա մեր ակտիվ հավաքածուն է, պահպանվում է 4-5 աստիճանը։ Բանջարաբոստանային և տեխնիկական մշակաբույսերի գիտական կենտրոնի բանկում պահվող սերմերի անունները տիկին Ելենան անգիր գիտի, ինչ սերմ է, տեղական է թե ոչ, դրանք պահվում են նաև QR ծածկագրերով, սերմը վիրուսակիր է թե ոչ, պարզվում է PCR տեստեր անում են նաև բույսերի համար, նույնիսկ վիրուսի թաքնված շրջանն են բացահայտում։ PCR մեթոդով մենք ախտորոշում ենք տարբեր հիվանդությունները, վիրուսային, բակտերիալ, սակային հիվանդությունները։ Այս փուլում մենք մեկուսացնում ենք DNT։ Հայկական սերմերը հիմա մեծ պահանջարկ ունեն ԵԱՏՄ շուկայում։ Արտահանման լայն հնարավորություն է ստեղծվել հատկապես սերմերի միասնական շուկա ունենալու ԵԱՏՄ որոշումից հետո։ Պահանջարկը կամաց-կամաց գնում է եւ այս տարի մենք երևի թե կաշխատենք մեծ քանակներով արտահանել։ Դրա համար նախատեսված է, որ այս տարի ավելի շատ պետք է արտադրենք։ Թեև սորտային սերմերը քիչ բերքատվություն ունեն, սակայն աշխարհում նախընտրում են ոչ թե հիբրիդային, այլ սորտային սերմերի պտուղները։ Ոչ միայն ԵԱՏՄ-ում, այլև եվրոպական երկրներում բանջարեղենի հայկական սորտերի սերմերը պահանջարկ ունեն։ Մենք ուղարկել ենք Շվեդիա, Շվեյցարիա, պահանջարկը ցույց էր, վարունգի սերմեր էին ուզում, ուզում էին մաքուր, ինձ համով վարունգ։ Ու բնականաբար ուղարկեցինք մեր Գայանե, Հայարփի, Նազրվան, շատ լավ գիտեք հայց սորտերը, ուղակի հիացած էին եւ իրանք բավականին մեծ քանակների պահանջարկ պատվեր արեցին։ Կենտրոնը սակայն պատրաստ չէր մեծածավալ պատվերների, էկոնոմիկայի նախարարությունը խնդիր էր դրել վերազինել բանջարաբոստանային ու տեխնիկական մշակաբույսերի գիտական կենտրոնը, որտեղ գործող ֆիտոլաբորատորիայի արդյունքներով հիմա հնարավոր է նաև սերմերին միջազգային հավաստագիր տրամադրել։ Ձեռք բերված նոր հոսքագծերով հիմա հնարավոր է սերմը պտղից մաքուր զատել։ Շատ կարևոր է ինվիտրո եղանակով ստանալ բավականին շատ սերմեր եւ տնկանյութեր։ Մեր նպատակը պետք է լինի ոչ թե արտահանել բանջարանոցային բույսեր, այլ մեծ չափով զարգ տալ սերմնաբուծությանը, որը փոքր տարածքների վրա կարող է բավականին մեծ գումարներ բերել։ ԵԱՏՄ երկրներում բաց դաշտում ցանկանելու համար սերմի 50%-ի պակաս կա, այն ներկրվում է երրորդ երկրներից։ Ջերմոցային տնտեսությունների համար սերմի գրեթե 100%-ն է ներկրվում։ Հայաստանը կարող է այդ պակասի մի մասը լրացնել։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։